Persona non grata Hayastanum. Անցանկալի անձը ոչ ավել ոչ պակաս Ռուսաստանի ամենապրոհայկական գործիչներից է։ Ռուսաստանի դաշնության ԱՊՀ գործերի Եվրասիական ինտեգրման եւ հայրենակիցների հետ կապերի Հանձնաժողովի նախագահ Կոստանտին Զատուլինի մուտքը Հայաստան արգելելու մասին լուրն առաջինը հաղորդեց հայկական ժամանակը։ Երևան թե այնն էլ հենց Զատուլինից է փորցել པարզաբանում ստանալ։ Պարզվել է, թե Դումայի պատգամավորը նամակ է ցտացել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Արտակին կապերի վարչության պետից, ի՞նչն էլ անակնկալի է ելնել նրան։ Նամակում ասվել է, որ Զատուլինի այցը ցանկալի չէ նրա հայտարարություններն էլ վնասակար Հայաստանի համար։ Զատուլինը սա վիրավորական քայլ է համարել իր անձի նկատմամբ։ Թե Զատուլինի կոնկրետ ո՞ր հայտարարություններն են պատճառ դարձել անցանկալի անձ դառնալու համար, ճարզաբանում չկա։ Բայց կա վարչապետի ընտանիքին պատկանող པարբերական, որն էլ մեզ այս հարցում օգնության է հասնում։ Եվ այսպես հայկական ժամանակ кайքը գրել է, որ Կոնստանտին Զատուլինը բազմիցս ողադրել է Հայաստանի Հանրապետության իշխանություններին 44 օրյա պատերազմում պարտության համար։ Բազմիցս բարձրաձայնել է, որ Փաշինյանը պետք է հեռանա։ Հետո էլ հիշեցրել, որ падգամավորը երկիր մédiայի տված հartsazrutyun՝ ողադրել է Վարշավա պետին ՀՀ սուվերեն տարածքով միջանցք ստորագրելու համար ստացվում է զատուլինը ոչ թե հայաստանի, այլ հայաստանի հանրապետության իշխանությունների համար է անցանկալի անձ։ Հայաստանի հանրապետության դե ֆակտո իշխանությունները արկելում են հայաստան մուտք գործել ռուսաստանի ամենապրոհայկական քաղաքական գործչին, կոստանդին զատուլինին, որը միաժամանակ ռուսաստանի դաշնության պետդումայի պատգամավոր է եւ հանզնաժողովի փոխնախագահ։ Facebook-ում գրել է Թուրքագետ Վարուժան Գեղամյանը։ Դաշնակից Սարկելու <hhh> տեղը հետևողականորեն քանդում են Դաշինքից մնացածը։ Փոխարենը կան կոստյում շալվարով սիրուն եվրոպացի դիտորդներ, որոնք դեմքի մտահոգ հայացքով կարձանագրեն, որ Թուրքիան ու Ադրբեջանը գravում են Հայաստանը ու կոտորում հայերին։ Իդեփ Զատուլինը 2010 թվականին անցան գալի Անձը համարվել նաև Ադրբեջանում։ Եթե Ադրբեջանը անցանկալի անձանց հարցում բավական քուր ավանդույթ ունի եւ նրացուցակը շատ մեծ է ու ընդգրկուն, ապա Հայաստանը նոր-նոր է -նոր ավանդույթներ ձևավորում։ Ամիսներ առաջ արկելվել է Հայաստան մուտ դորցել Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող Խորրդի նախագահ Մուրադ Ֆրանկ Փափազյանին, Նիդերլանդների Հոյդա Հայդատի հանձնախմբի ատենապետ Մասիս Աբราհամյանին ու նրա դստեր Սյունե Աբราհամյանին հայկական ցուսակու մի առանձնահատկություն էl կա։ Այս բոլոր անձինք Հայաստանի համար հսկայական աշխատանք են տանում Սփյուռքում։ Պարզապես հՀ իշխանություններին չեն հաջոյանում, այլ քննադատում են։